հիմնված է Տեր Հիսուսի վրա, կամ նա վստահում է Հիսուսին իր բրկության համար եւ կյանքի բոլոր իրավիճակների համար, կամ նմանվում է այն անմիտ մարդուն, ով իր տունը կառուցում է այս ավազի վրա, ուրիշ խոսքով իր մտածելակերպի, իր փորձառության, մարդկային տարբեր փիլիսոփայական մտքերի վրա, որոնք որ քամիները գալու են, անպայման հարվածելու են, բայց այդ տունը դրա կործանումը ասում է, որ մեզ պետք է լինի։ Տեր օգնական լինի մեզ, որ մենք կարողանանք իսկապես ունենալ այն ճշմարիտ հավատը, որը որ երբեք նավաբեկության չի ենթարկվի։ Եկեք շարունակենք, վերջին երգը երգենք, Բարքենք մենք տալիս քեզ երգը։ Սա կարծեմ թե անգիրը գիտեն բոլորս։ Եկեք այս երգը ոտքի վրա երգենք, վերջին երգը։ Հարպենք մենք տալիս քեզ, դոհանում են, արձրացնում ենք մեր ձեռքերը, մեծանում ենք Տեր Աստված, Հարպենք մենք տալիս քեզ, դոհանում են, արձրացնում ենք մեր ձեռքերը, մեծանում ենք Տեր Աստված, Ինչ մեծ է Ձուր, վերաշտեր ես կավարում, չկա մեկը քեզ նման, Հիսուս, ամբողջ այս աշխարհում, Ինչ մեծ է Ձուր, վերաշտեր ես կավարում, չկա մեկը քեզ նման, Հիսուս, ամբողջ Հարթենք մենք տալիս քեզ, դոհանում ենք, արձրացնում ենք մեր ձեռքերը, մեծանում ենք Տեր Աստված, Հարթենք մենք տալիս քեզ, դոհանում ենք, արձրացնում ենք մեր ձեռքերը, մեծանում ենք Տեր Աստված, Ինչ մեծ է Ձուր, հրաշքեր ես կատարում, չկա մեկը քեզ նման, Հիսուս, ամբողջ այս աշխարհում, Ինչ մեծ է Ձուր, հրաշքեր ես կատարում, չկա մեկը քեզ նման, Հիսուս, ամբողջ Amen.